ոստի կառուցման աշխատող ստորաբաժանումի վրա ֆունկցիա կարելի է դնել։ Հատուկ ստորաբաժանում անկիրառելի է համարվում։ Ես եմ դիտում։ Եկ ֆունկցիա մերկ։ Այդ ֆունկցիան դեռ միշտ ունեցել է։ Այսինքն այստեղ անհրաժեշտ է ընդհանեն այն ուղղությամբ աշխատան կատարել։ Թե որտեղ մենք ոսում ենք հանցագործության մասին, մենք ոսում ենք հանցագործությունների բացահայտման մասին։ Որտեղ չի վերցնում ընտրական քրեական օրենսդրի 3-ալ 26-ը ֆունկցիոնալ մասին խոսել է։ Դրա համար եմ ասում, քննարկիչ սկսեմ։ Սա մեր առաջարկն է, եթե դիդեր այդ կապ չունի նաև կառավարության ծրագրի հետ, ես որ պարոն Հարությունյան ասեց, խոսում Հարությունյան, ինքը կարող է հիշեցնել, որ այս առաջարկը գրել է 2000 թվականներից։ Երբ որ այո, պետք է տար հատուկ լիազորություններ ոստիկանությանը, որ նա կանխարգելի կաշխատի երևույթը բաժանելու եւ այլն եւ այլն։ Ինչ հատուկ ասած, ինչի՞ չասեք, չեմ համաձայն։ Ասել ենք մենք դեր։ Նոր ասել։ Հատուկ ինչ լիազորություն ենք տալիս։ Այսինքն բացառապես հարձական պարտադիր չին համարած դու դի վերջնական ոչ ֆինանսական դրամաբանության գնա ոչ կատարում է կամ ինչ միջեր։ Ոչ պարտադրանքը չկա բացառապես։ Օրինակ դեպի մենք ասում ենք այդ օրը ցանկացած դրամական տեղաշարժ, որը քեշ է, ես ասած, գումարի տեղաշարժը տեղնելու, սա կասկածվում է որպես կաշառքի հաստ։ Բացի դեռ որ ասեմ դերերով սուպերմարկետ դերում բաներին եղել է դերը հանած։ Այսինքն օբյեկտներից դուրս եթե տեղի ունենում քեշ փողի փոխանակություն, օրինակ, դա դիտվի արդեն ահազանգ այն մասին, որ ստորաբաժանման իրավասությունները կարգավորելու է առանձին խնդիր, առանձին չվերադրվում։ Առանձին խնդիր է, որը մենք պետք է լուծենք, որտեղ ասում նույն կառավարության ծրագրում դա արդեն նախատեսված է։ Կրկնականացնենք։ Դա հնարավոր է կոնսենսուս մինուս 1-ը։ Չէ, ով է պաշտպանում։ Մենք ենք պաշտպանում։ Բացի դա պաշտպանելը ես ասում եմ կարողության ծրագրի հասակից չի ընդհանրապես ճանաչել։ Չէ, դրական մասի չի, մենք ասում ենք որ ստեղծվի դա, եւ դա պետք է ստեղծի դրական եւ կարող պատետ կա։ Այդպես չի որ դրականը ես պետք է դրական ուղղի։ Հիմա ես նորից հարցում եմ տա։ Ո՞վ է երկրորդ թող։ Ես հասկացա որ ձեր առաջարկությունը, բայց երկրորդ թող կա, թե չէ՞։ Ո՞նց է լինում, ո՞նց է լինում։ Լավ։